զոպարկուդամ, որ բոլոր դեր սիրողներով դերոջդունը եկածենք միասնապար զինք պարապանելու եւ բաշտելու։ Նաեւ այսօրվան բաշտամունքը հիշադակի օր մնե մեր շատ սիրելի Վարդան եղբայր Յապուջանի, որ դերոջը գանչը լսելով իր երկրային հասեն փոխարինեց երկնային հասեով դարիմը առաջ։ Օրմա Polaris teganchving yevgam agantartim mech paravorial marminov merdero pergich timavoreng mer harazadnerov yev sirelnerov megdeg Vartan yegpar mets harastutyun toguts irndanikin aital ir havadatsial mora havatki jarankutyunner dere shnore amem meg znokhki denchalla Թողուլ իրենց Քրիստոսի վրա հիմնված հավատքին, որբեսի գարնանք մեծ հարստությունով մենք ապրիլ այս կյանքը։ Ամեն նյութական հարստություն ժամանակավոր է, սակայն հավատքի հարստությունը հավիտենական է, սիրելիներ։ Բոլորս հոդնգայս Bir erkek Hayrur Yotanasun Uterort Yerke. Hymn number 178. Հաթարց ընթերցումը բիդելատիվ 27-ը քրիստոնեական գենսաղավարություն։ Our scripture reading is number 27 that we'll find at the back of our hymn books. Արդ գաչեմ ցեզի եղբայրներ աստծո ողորմությունովը, որ ցեր մարմինները ընզայեք գենթանի զոհմը սուրբ Աստծո հաջելի այս է ցեր փանավոր բաշտոնը։ Երևի երանին այս աշխարհի եկարանքովը հավաս ձեր մտքի մորությունովը որպեսեք, որպեսի մնեք վեր ինչ է Աստծո կանքը, որ քարի ու հաջելի է եղել։ Սերը առանց գեղձավորության ըլլա,
Չարեն զզվելով, Փարիին հարելով, եղբայր սիրության մեջ իրարու վրա քորովալից եղեք, բադվելու մեջ զիրար անցեք։ Սուրբերուն, բետկերուն հաղորդ եղեք, հյուրասիրության յեդևե եղեք։ Չարության փոխարեն մեգուն չարություն միհադուցանեք, ամեն մարդոց առջև բարի բաներ ընելու հոգ տարեք, որչափ կարելի է ձեզի ամեն մարդոց հետ խաղաղություն ունեցեք։ Դերորդներ, խոսքին ընթերցումը գհրավիրեմ հովիվը, որ մեզ աղոտկով դերոչկահում մոտեցնե։ Մեր երկնավոր Հայրը, սրտանց փառք ուտանք քեզի այս օրհնյալ դերունական օրվան համար, այս հարավոտ դեր ներկայության մեջ կուքանք, քու մեծապարության դարչև գխոնարինք, կիտագիցենք, թե խոսման համաձայն մեր մեջ ներկա ես, Եվ մենք այս հավատքով եկած ենք, քեզ բաշտելու, քո անունդ քովելու, մեծարելու եկած ենք, երկրպագելու և մեր սրտին շնորհակալությունները հայտնելու, փառք ուտանքով դեր, որ այսպեսի առիթներ մեզի կշնորես, այս չար աշխարհի մեջ, թևերով լեցուն աշխարհի մեջ, մեզի այսպեսի օրհնյալ ժամեր կբարգևես, ուր միասնապար Գուքանք դեր գպարապանենք քո Սուրբ անունդ, քեզի հետ հանդիպում կունենանք, գմտերմանանք և դեր քո անուշ ձայնդ կլսենք։ Շնորհակալ ենք դեր այս մեծ շնորհքին համար, որուն մենք արժանի եղանք քո միածին որդվույթ, մեր շատ սիրելի փրչին արժանիքով, մենք անոր անունով գմոդենանք քո շնորհածք այդ առջև, Կիտագիցենք, թե մենք թժողքի արժանի մարդիկ ենք, բայց թույն շնոր կրիր մեզի, սիրեցիր անչափելի սիրով, անհուն սիրով, և ուզեցիր մեզ քու փառքիդ մասնակից դարձնել։ Այո դեր, մեզի համար մեծ բադիվ է քեզ ունենալ, քեզի համար և քեզի հետ քալել քու փառքիդ համար ապրիլ, և օր մնալ, երբ մեր աչքերը փակենք, քովդ պիտի փանանք։ Շնորհակալ ենք այս հույսին համար, այո դեր, որքան փառք տանք դագավին քիչ է, օգնևոր բոլոր սրտով քեզ սիրենք և մեր կյանքի նպատակը ըլլա քեզի ծառայել, բտղափեր կյանք ունենալով քո անվանդ բադիվ բերել։ Այո դեր, եթե այս հույսը չունենայինք, մենք ամենեն խղճալի մարդիկը պիտի ըլլայինք։ Շնորհակալ ենք դեր, այս պահուս կուքանք քո առջևդ, Մեր նյութերը, դժվարությունները քեզի կբերենք։ Գիտենք, որ թույն քու անհուն իմաստությամբդ ամեն բան կգարավարես, թույն բարականերու վրա գիշխես, ուստի մեր ներկան և ապագան ձեռքերուդ կանցնենք, և մենք ուրախ ենք, ապահով ենք, մխիթարված ենք, քաչալերված ենք, որովհետև թույն մեր կողքին ես, և Սուրբ Հոգուդ միջոցով մեզ գարաճնորդ ես։ Դեր, նաև այսօր գիհիշենք մեր սիրելի եղբայրը, Վարդանը, որ հիմա քովդ հանգչած է իր ուրախության մեջ, ներկայությունդ գվայել է, անոր հույսը իրականացած է, հավատքը դեսության վերածված է, փառք ուտանք դեր, մեր բոլոր սիրելիներուն համար, որոնք դեր
Kezmov nunchadzen gaotenk vor der ais hishadagi ore artnutyan bahma la polor anots voronk dagavin kez entunatchen vorbester yev phrgich u gabrin arants huisi gkhntrengov der ais bah haduk bahma la polori samar khoskot kordze mer nersitin yev aispester bdugda hishenaev naev mer polor nüter der Hivatnere, sıkavornere, anuk voronk haduk tışbarutyunere gantsnin, polorin tun oknutyan hasniz, hişenaye mer hayrenike der çenkırnar, çihişel, aitselester mer jovurtin, Hayastana, Artsakhı, voormis ov der kıtas mezi, yev ku hıraşneret gadares, mer jovurtin meç yev miçotsov, yev aispesov yer ortutyunu paravorvi, Hisusyanunov, amen. Մեր պարապանությունը պիտի շարնագենք երկելով 463-րդ երկը, արդյոք այն կետին եզերկը, մեր ոտկերն պիտի գոխեն, հիմն նամբր 463. Ընտրենք հայրենով երկմը մեծ է հավդարմությունդ որ Վարդան եղբոր շատ սիրած երկն է I would like to invite the sister-in-law of Vartan who will present us the song How Great is Thy Faithfulness Thank you.
Thank you. May God bless you. Դեր օրտնե եւ զորացնե իր փարքին համար կործածես անուշցայնդ. 501-րդ երգը պիտի երգենք, որ մեր այդ ժամանակ հայտարարություններում պիտի դանք. 501. Լևոն եղբայրը, որ մեզի պիտի մեներքե 15 եւ 16-րդ շարականները Զոր Վարդան եղբայրը շատ գսիրեր։ Yeah, can you?
Այժմ գհրավիրեմ Վարդան եղբոր Անտրանիկ Զավագը Թալին Քալեմքերյան, որ իր սրդի խոսքը պիտի ուղղի մեզի։ Բարի լույս սիրելի քույրեր և եղբայրներ, այսօր կհիշենք մեր բաբային դարելիցը։ Չենք կրնար հավատալ, ինչպես օրերը անցան։ Ուր ինք մեկ տարի է մեզ մեր բաժնված է։ Բաբային կկարոտնանք։ Բայց ուրախ հիշատակներով մեր սրդերը կպրնենք, կանցի աստո ներկայության մեջ է, և ասված մեզի օրնեց իր կյանքով։ Կցավինք, որ հիմա ինքը մեր հետ չէ։ Պարքը լա, որ մթարցյալ իրարու հետ պիտի պատտվինք, աստո ներկայության մեջ։ Բոլորս ապրինք մեր օրերը, մեր շուրջիններուն սիրելով, օգնելով, ուրախացնելով և աստո պարավորելով, ինչպես մեր բաբան արավ իր կյանքով, իր հիշատակը անդարամ մնա։ Այսօր ապրիլ 16, գիհիշենք դարիմ առաջ մեր բոլորին սիրելի Վարդան Յապուջյանին այս աշխարհը մեկնիլը։ Անցյալի մեր եղբոր հիշատակները մեր մտքերում մեջ թարմ են և թարմ էլ պիտի մնան։ Եկեղեցին ներս և դուրս, անոնք որ ապրեցան Վարդանին հետ, գվգայեն, թե ան պարնապասի նման մխիտարության որդի էր։ Դրամատիր ամեն ուն օգնելու ինչպես էր պարնապաս առաջին թարու եգեղեցին սյուներեն։ Այդ շրջանին, երբ գարոդյալները գպազմանանային, կնաց իր ակարագը ձախեց և ստագը առակյալներուն ոտ կտրավ, այդպես կգարտանք։ Դերը հավադացյալ են գագնգալ է, որ ան դրամատիր ըլա ուրիշներուն օգտագար թարնալու և ոչ թե իրստացվածքը ձախե և պաժնե։ Հաբա դրամատիր ըլա հոս է պրոբլեմը։ Մարդիկ դրամատիր չեն։ Եվ ան, որ դրամատիր չէ, ասված այդպեսիներն ալ չի մղեր, աստո պարկ ուդանք, որ մեր սիրելի Վարդանը դրամատիր էր ուրիշներուն օգտագար թարնալու։ Անոր հեզությունը, լրությունը և համբերությունը բոլորիս վրա լավ աստեցություն թողած է։ Օրհնյալ ըլլա իր հիշատակը։ Երբ անցիմը առաքինությունները գիհիշենք, զասված կպարավորենք, անոր անունը կմեծարենք, որովհետև
Ան մեր հիշած անցին արակինություններում միջոցով իրսկանչելի քոր ձերը հայտնած է, որով փոլոր փարքը աստուծո գուդանք, այս պահուսալ փոլոր փարքը աստուծո գերտա։ Մենք մխիթարված ենք, որովհետև գիտենք Քրիստոսով մեկնող սիրելիները ուր գտնվին։ Գտնվին անոր հետ, որ ըսավ, ուր ես եմ, թուք ալ հոմ պիտի ըլլակ։ Ըսողը հարուցյալ դերն է, մահգանացու արարած մչէ, հողին դակ թաղված, ինչպես մույս գրոնքներու առաջնորդները, հաբա հարուցյալ դերն է։ Մենք ալ մոտադենեն պիտի միանանք մեր փոլոր սիրելիներուն, որոնք մեզ մի առաջ այս աշխարհը մեկնեցան եւ հիմա իրենց հավիտենական հանգիստը գվայլեն, ծերպազատված են ամեն տեսակի մարմնավոր գաշկանդումները։ Այո, երանելի են անոնք, որ դերոճմով ննչած են։ Այսօր գուզեմ ցեզի խոսիլ նոր գդագարանի փայլուն թեմքերեն մեկումը մասին, որ երկու քիրքերու հեղինակն է։ Եվ երբ այդ անցին շուրջ խոսիմ, մեր աչքին առջև պիտի քան բոլոր այն սիրելիները, որոնք Աստուծո հետ եւ Աստուծո համար ապրեցան ու հիմա դերոճը միացած են։ Այդ անցը Ուղուգաս բժիշկն է։ Լուկաս, Ուղուգաս։ Լուկաս լադիներեն Լուկիանոս անունին գրջադումն է, որ կնշանակե լույս տվող, կամ լուսավորող։ Անդիոքի մեջ ծնած հետանոս մներ, որ ուղագի քրիստոնեությունը ընդունեց, կամ ընդունած էր։ Այնադեն շատեր առաջ հրեությունը կընդունեին յետքը քրիստոնեությունը։ Ոմանք կսեն, թե 70 արակյալներեն էր, ոմանք կսեն Էմավուսի ճամփուն վրա Հիսուսի հետ խոսողները մեկն էր, ուրիշներ կսեն, թե արակյալներեն չէր և քրիստոնեությունը ընդունեց Բողոս արակյալի միջոցով, հիմնվելով Ուղուգաս 1:2։ Նախ իր անունին ավետարանը գրեց յետքը քործք արաքելոցը 60-63 թվական։ Բողոսի նահատակութենեն առաջ գրած է թե ավետարանը եւ թե քործք արաքելոցը ըստ Իրոնիմոս եկեղեցվո հայրերեն անոր վկայութենեն։ Բավական դեղեր ճամփորդած էր Բողոս արաքյալի հետ։ Արհեստով բժիշկեր, գսպիտե Օգոստոս գայսրին երորդ կինը Լիվիա անունով խղճամիտ մեկը լալով գարպմը քերիներու ազատություն տվավ, որոնց մեջ էր նաև Ուղուգաս։ Ուղուգաս ծարա կամ քերի ծնած էր Թեոփիլոս գուսակալի դամ մեջ։ Թեոփիլոս Անդիոքի գարավարիչն էր եւ Ուղուգաս իր երկու քիրքերը անցնական այս գարավարիչին գքրե ասելով՝ «Ով բադվագան Թեոփիլոս»։ Ուղուգաս 1 գգարտանք եւ քործ կարակելոց։ Այս գուսակալը դեսավ Ուղուգասին դաղանթավորը լալը եւ զայն Դարսոնի համալսարանը ղրգեց, որ այն ժամանակ հայտնի անուն ուներ որպես բժիշկներ արդատրող ուրգե շրջանավարտ գլա որպես բժիշկ։ Շատ երկհավատան, թե բժշկության Բողոսի բժշկության վերապերյալ խոսքերուն յետին Ուղուգաս գեցած էր։ Օրինակ, ասկեդե միայն չուրչի խմես, հաբա նաև քիչ մնալ քինի խառնես ըստամոքսիտ հիվանդության համար։ Ուրիշտեղ մգսե մարմինին վարժությունը քիչ բանի օգտակար է, բայց Աստված պաշտությունը ամեն բանի օգտակար է։ Բողոսի փանդարգության ժամանակ իր հետն էր ու մինչև վերջնալ իր հետ մնաց։ Այս բաները գիհիշեմ եւ ուրիշ բաներալ, որպեսի
Մինչ գխոսիմ ցեզի հիշենք նաև Վարդանը եւ բոլոր սիրելները, որոնք մեզ մեկնեցան։ Նահատակվեցամ Ներոն Գայսրին ցերկով մոտ 80 տարեկանին։ Եթե 357 թվականին Կոստանտին Գայսրին հրամանով անոր աջունները Կոստանտինի պոլիս բերին։ Եվ 1177 թվականին Իտալիա փոխադրվեցավ։ Ասված այս մարդուն կորձաձեց եւ երկու քիրքերու հեղինակ դարձուց։ Ավետարանը եւ առաջին թարու հավատացյալներուն յանքը։ Անոր հատկությունները եւ առաքինությունները գուզեմ ցեզ հիշել։ Առաջին խոնարհություն։ Իր մասին փամը չսեր։ Ուրիշներ խոսեցան իր մասին։ Երկու քիրքերու հեղինակ Ավետարանը 24 գլուխ, իսկ Կորց Արաքելոցը 28 գլուխ։ Բոլորը միասին 52 գլուխներ ոչ մեկ բան իր մասին։ Եվ երբ իր եւ Բողոսի ճամփորդությունը գնագարակրե, չսեր ես։ Հաբագսե մենք։ Բժիշկ լալով կորձագից էր ցկնորս հավատացյալներու հետ։ Դու տեսալ այս ընդրաձեմ, ուգաս, կորձագիցը, բժիշկը, ինքսին ուրիշներեն չեր զադեր, միշտ կհիշեր, թե ինք ձարամն էր Թեոփիլոսինքով։ Մենք ալ հբարդանալու փամը չունենք։ Մենք ալ մեղքի ձարաներ ենք։ Սակայն դերը մեզի որ մեծավ, փրկեց։ Մեղքի դիղմին մեջ են վերցուց։ Այնպես որ եթե մեկը շատ վերն էր և իչնե, գսես իրավունք ունի քիչ մը վեր ելնելու։ Բայց երբ մեկը արդեն վարն է, ուր բիդելես։ Խոնար էր Ղուգաս բժիշկը։ Մեծ չանք տապեց, որ ճշգրիտ դեղեցություններ հավաքե ու քրե։ Այսպես կգարտանք Ղուգասու մեջ, որովհետև շատերը մեր մեջ հաստատ քիծված բաներուն վրայով եղած պատմությունը գարքի տնելու ցերկ զարգին, ինչպես սկիզբեն աչքով դեսնողները եւ խոսքին սպասավոր եղողները ավանդեցին մեզի, ես ալ որ սկիզբեն այդ ամեն բաները ճշտությամբ դեղեցեր էի, հարմար թադեցի գարքավ քրել քեզի, ով բադվագան Թեոփիլոս։ Ճշմարտությունը սիրելու եւ հայդարարելու վճռագամությունը գտեսնենք այս Աստծո ծառայի մեջ։ Մանավանդ հարցը Քրիստոսը եւ անոր կյանքը, խոսքերը, ուսուցումները ներկայացնելու հարցեր։ Իր անունին դերը եղավ, լուսավորեց։ Թե փանդի մեջ Բողոսին հետ եւ թե փանդեն դուրս, քրելով լուսավորեց, յանքով լուսավորեց, կորձով եւ վարմունքով լուսավորեց։ Որքան փառք կուտանք Աստուծո, որ այսօր մենք ունենք Ղուգասի Ավետարանը եւ Կորց Արաքելոցը մեր ձեռքերուն մեջ։ Դարձյալ Բողոս Արաքյալ զայն գոչե սիրելի բժիշկ, գսե Գողոսացիս 4:14, բարև գնեցեզի սիրելի Ղուգաս բժիշկը։ Ղուգաս Արաքյալին սրդի մեջ հատուկ դեղ ուներ, հակառակ որ ինք հավատացյալներով շրջապատված էր եւ շատ հավատացյալներով հանդիպած էր, բայց Ղուգաս դարբեր էր Բողոսին համար, թերևս իր նվիրումին համար, կամ որպես բժիշկ իր մատուցած ծառայություններուն համար։ Բողոս Արաքյալին բոլոր նեղություններուն, հոգնություններուն մեջ ինքալ բաժին ունեցավ։ Արաքյալին վերքերը գփուժեր, թերևս գմխիթարեր, մխիթարական խոսքեր գսեր։ Բողոս եղբայր,
Համբերը լավ բիդլաս, վտանգավոր չէ, թերևս սաղմոսացներ են գգարտար, գկաչալերեր, և այսպեսով բոս գկնադեր։ Քրիստոնեությունը սիրելներ կարոզ մտի գնել չէ։ Երկու խոսքը, եղբորդ, քրոջդ, մխիթարական խոսքը, նեղության ադեն, ցերկ թոթվել, ժպիտը, ոչ թե ես կարոզ մտի գնեմ, եկե դունիս մեջ կարոզ մտի գնեմ, Փառք Աստուծո, միայն քեզի չէ, քանիներ կարոզ մտի գնեմ, քրիստոնեությունը կարոզ մտի գնել չէ, եղբայրներուդ, քույրերուդ, գարոդը պետք է առնես, որ եկեղեցին որ գաջախես, քնա, ցերկը թոթվե, ժպիտը, Աստուծո խոսքեն, մխիթարական խոսքը, չի գարոցար քույրերուդ, եղբայրներուդ, դունիս մեջ կարոզ մտի գնեմ, քրիստոնեությունը գշեշտեմ, կարոզ մտի գնել չէ, ղուգաս հոս, արաքյալին հետ, որ կային ժամանակ անցուց, թերևս երկեր, աղբորցային ունիս քնա, եղբորդ, քրոջդ, երկ մը երկ է, ինչ թասեր կան մեզի սոր մելիք, գասկած չկա, որ բողոս ղուգասի մեջ Հիսուսը տեսավ, անոր սերը, քութը և ողորմությունը, անոր մատուցած ծառայությանդ մեջ են, Հիսուսը տեսավ Բողոս Ղուգասի մեջ, և հիշեց դերոջը խոսքերը, որ ասաց էր, որովհետև այսիմ եղբայրներուս ամենեն բզդիկները մեգուն արիք, ինձի արիք, ինձի արիք, խելքդ կուզես փոխել, թե ոչ նույնը պիտի մնաս, ուզես երթալ քրոջդ, եղբորդ, մխիթարել, քաչալերել, Վարդան այդպեսին երեներ, Բողոս Ղուգասի մեջ տեսավ անց տուրացության հոգին, տեսավ մեկը, որ ուրիշին ծառայելու համար գաբրեր, և ոչ թե ես իմ դունիս մեջ հոգևոր սուրբի պես, հոգևոր հովեր գարդե, եթե ատքայն հոգևոր ես, դուր պամը, դուր պամը մարմնավորին, պամը դուր, Ղուգաս անց տուրացության հոգի ուներ, և ուրիշներուն գծարայել, և իր նամագին վերջավորդյան առակյալը գսե, պարև գնե ցեզի սիրելի Ղուգաս բժիշկը, արդյոք մեզի համարալ նույնը բիդսվի, երբ աչկերդ պագես այս աշխարը մեկնիս, ինչ բիդսվի քեզի համար, սիրելի եղբայր, մեկնեցավ մեզ մե, սիրելի քույր մներ, շատ սիրելի, թե ոչ բիդսեն, ազատեցանք, Փառք Հիսուսի, ազատեցանք, խորե այս մասին, խելքդ միտքդ ասորանոր չերթա, խորե, քեզի համար ինչ բիդսեն, Ղուգաս սիրելի բժիշկը բարև գնե գսե, մեր ծառայություններուն մեջ Հիսուսը գտեսնվի, դարձյալ ուրիշ կետմը Ղուգաս քորձագիծը, Փիլիմոն 24-ի մեջ կգարտանք, ավետարանի դարածության մեջ քորձագիծ էր Բողոսին, նույն նպատակը հետապնդող և աշխատ գաշխատ էր, որ շատ էր Քրիստոսի դառնան, Բողոս առաքյալն այս միտքը ուներ, երկու դարբեր անցեր, մեկը հրյա, մյուսը հեթանոս, սակայն Քրիստոսի միտքը ունեցողներ, անոր համար գրցան քորձակցիլ, նույն նպատակը հետապնդելով, որ էր հոգիներու փրկությունը, մենք ալ երբ բոլորս Քրիստոսի միտքը կունենանք, հարցը հոս է, դժվարությունը հոս է, Քրիստոսի միտքը չունի, մեկը գսե, թուք բոլորդ իմ միտքը սպիտ ունենակ, ես գիտեգով եմ, Քրիստոսի միտքը, Քրիստոսի միտքը, հոս, նույն միտքը,
Մենգալ եթե նույն միտք ունենանք մեր բոլոր նպատակը հոգիներ ու փրկությունը բիդլա եւ այն ադեն դերը բիդի օրհնե մեր ծառայությունը ինչպես օրհնեց Բոսի եւ Ուգասի ծառայությունը լավ գլա ադենը մեն հարցնանք ասելով ինչ նպատակով գծարայեմ ադենը մեն հարց դուրտուն քեզի ես եւ որ գծարայեմ Ձափարություններ գլսեմ, այնքան ուրախ կսկամ, այնքան մեծ քողնակություն կունենամ։ Աշուշտ Փառքը Աստուծո է։ Չէ, բայց գիտես ձափարությունն ալ, ասակ պետք է ամեն բան սահման եւ չափ ունի։ Պետք չէ չափանցնենք։ Ամեն բանի մեջ Փառքը միայն դերոջը պետք է երթա։ Ուգաս այդպես էր, այդպես էր։ Ինչու համար, ինչ է նպատակդ գծարայես, թարցյալ ուրիշ կետմը հավատարմություն։ Ուգասի հավատարմության մասին Պողոս կվկայե 2 Տիմոթեոս 4:9-11-ի մեջ գսե. Չանք ըրե շուտով ինձի գալ, վասնզի թեմաս ձիս թողուց, ու այս աշխարհը սիրեց և քնած Թեսաունիգե, գրեսկես քնած Քաղաթիա, դիդոս Թաղմադիա, միայն Ուգաս ինձի հետ է. Միայն Ուգաս ինձի հետ է, հավատարիմ մնաց, մինչև վերջ հավատարիմ մնաց, բոլորը թողուցին, բոլորը, բայց Ուգաս հավատարիմ մնաց։ Մարգոս և Բարնաբասի միջև դժվարությունը ծագեցավ, թողեցին Պողոսին, թեմաս աշխարհը սիրեց, ինչպես կարդացինք, Աղեքսանդրոս շատ չարություն դրավ ինձի գսե 2 Տիմոթեոսի նամակի մեջ 4 գլուխ։ Երբ Ադյանին առջև ներգայացավ, շատ էր զինք թողուցին։ Այս վիշտերում մեջ առաքյալը գսե միայն Ուգաս ինձի հետ էր։ Չեք խորիր թե Ուգաս իր հավատարմությամբ որքան քաչալերեց Պողոսին, որքան Ուգասի այս հավատարմությունը ցույց կտա թե անոր սիրտը լեցուն էր Քրիստոսի սիրովը։ Մեկն էր, որ Աստուծո ծառային թշնտակ պայմաններում մեջ անոր գողքին գեցավ։ Երբ Պողոս պետք ուներ Ուգաս հոներ, որքան պետք գա այս առաքինության հավատարիմ Աստուծո, հավատարիմ իրարու, Հավատարիմ քրիստոնեական սկզբունքներում։ Թարցյալ ուրիշ կետը գնշպարենք։ Ուգաս իր արհեստը որպես բժիշկ առաքելության վերածեց։ Ինչ էր բժիշկ ըլլալու կորձին դարբերությունը հավատքեն առաջ ու հավատքեն յետքը։ Մեծ դարբերություն կա։ Առնելու և դալու դարբերության չափ։ Հավատքեն առաջ մեկը արհեստ ուներ, հավատքեն յետքը առաքելության կվերածվի իր արհեստը։ Համալսարանի տասախոսմը խումբը ուսանողներու հետ կխոսեր, անոնց աբակայի համար ընդրած ասպարեզին շուրջ, ասավ, երբ շրջանավարտ ըլլակ, Ինչ է ձեր նպատակը, առաքելության, ինչ է նպատակը։ Ամեն մեկ իր մասնակցության վրա սկսավ խոսել, մեկը փաստաբան, մյուսը բժիշկ, ուրիշը երկրաչափ, ուրիշը դնդեսակետ եւ այլն։ Տասախոսը ասավ. Երևի հարցումս լավ չի հասկացակ։ Ես չհարցուցի ձեր մասնակցությունը ինչ պիտի լա, ինչպես պիտի կործե կամ ուր։ Այլ ձեր առաքելությունը ինչ պիտելա։ Մարդիկ կան, որ իրենց արհեստը առաքելության կվերածեն, մարդիկ կան, որ իրենց առաքելությունը արհեստի աստիճան գիչեցնեն։ Երբ գրոնավորը իր ծառայությունը գնե ըստիպված բարդականությունը, իր առաքելությունը արհեստի վերածած կլա։ Երբ բժիշկը գխոնարի հիվանդին առջև եւ չակ գտապե ամեն միջոցներով փրկել կյանքը,
այդ բժիշկը իր արեստը արակելության վերածած գլա։ Արակելությունը գսկսի թիմացինին ցավերը զգալով։ Ինչպես ուգաս բժիշկը։ Ուգաս բժիշկեր Հիսուսը ընդունելեն առաջ եւ յետքը շարնագեց արեստը արակելության վերածելով։ Այսպես մինչև վերջը Պողոսի քով գեցավ։ Աստուծո փառք կուտանք այս հեթանոս բժիշկին համար, որ խոնարեցավ Հիսուսի առջև եւ Աստված ձայն կործածեց, եւ այսօր մենք երկու քիրքեր ունիք մեր ցերկերում մեջ։ Ամեն։ Ուգասու ավետարանը եւ կործ արաքելոցը։ Երանի թե առաջ որ մեր աչքերը փակենք, մեր բոլոր դաղատները արաքելության փոխվին եւ նպատակով ապրինք։ Այս է այսօրվա Վարդան եղբոր դարելեցին պատգամը։ Ինչ դաղանդունիս արաքելության վերածը, ծարայե ուրիշներում։ Աստուծո պարքին համար ուգասի կաչությունը գտեսնենք այս երկու քիրքերը հետանոս ուսագալիմը գկրե։ Չամտցավ, որտև ճշմարտությունը կդած էր, ուզեց, որ ուրիշներն ալ ունենան այս ճշմարտությունը, քիտնան եւ ջանչտան աշխարի փրկիչը։ Դերը սիրելներ, մեր բոլորեն այս կգնգալ է։ Օրը մեր աչքերը պիտի փակենք։ Հավատաս կամ ոչ, մի խորհուրդ է պիտի հիվանդանաս, նո, անակպան չի գա։ Սիրդդ օրը պիտի գնա, 100 տարի վերջ, մաղթեմ անանգլա, բայց շատ շուտով պիտի անցնի։ Եկեք խորին բոլորս ալ։ Եվ Վարդան եղբոր դարելիցը մեզի համար օրհնությունը լա։ Մեր մտքերը փածվելու ծարայը, արթնանալու, սկաստանալու եւ ըսելու արդյոք իմ յանքս նպատակին գծարայե, թե ոչ իմ եսիս կապրիմ։ Ես։ Եսը կփարավորեմ։ Թող այս խորհրդածությունը Սուրբ Հոգի մեր սրտերու մեջ թրոշմե եւ ըլլավոր մեր ալ յանքը իր նպատակին ծարայե։ Եվ երբ մեր աչքերը փակենք, մեզի համար ասեն, ասեդեր աբրիս, բարի ու հավատարիմ ծարա։ Եվ հոս մնացողներ ասեն, սիրելի եղբայր կամ քույր, իր դաղանդները արաքելության վերածեց, եւ մեզի մեծ օրհնություն եղավ, հիմա գանք չի դերոջիկով։ Աստված ձեզ բոլորը դալ օրհնեմ։ Շնորհակալ ենք Տերոջմեն այս կարևոր պատգամին համար, որ անգամ եւս մեզ արթնցուց, թե մեր բոլոր դաղանդները իր փառքին համար կործածելու ենք։ Պիտի վերջացնենք երգելով 601-րդ երգին առաջին, երրորդ եւ չորրորդ տուները եւ հովիվին աղոտկով պիտի փակենք, եւ ապա բոլորդ վարը հրավիրված եք ներքնասրահի մեջ հյուրասիրության համար։ Hodun guys bir erken. Let's say more of me.
Այով դեր գխոնարին քու մեծությանը դարձև եւ փառք ուդանք ներգայությանը համար խոսքի համար փառք ուդանք մեզի բարգեված անթիվ եւ անհամար շնորհներ ուն համար մանավանդ հոգեվոր օրհնություններ ուն համար մեղքերու թողության համար մեր ունեցած սրդի մեջ խաղաղության համար Փառք ուդանք հավիտենական կյանքի հույսին համար։ Այո դեր, մենք այս հույսով գաբրինք։ Գիտեք, որ աշխարհ անցողական է, ինչ որ գա աշխարհի մեջ ժամանակավոր է եւ ունայն է։ Թուն հավիտյան կմնաս եւ ամոր քուգամ խդ կգադարե հավիտյան կմնա։ Դեր գաոթեմ որ խոսքդ կնքես Սուրբ Հոգեով մեր սրդերու մեջ։ Եվ յուրաքանչյուրս, որ դագավին ողջենք, խորհինք, թե ինչպեսի կյանք մգաբրինք, արդյոք թուն ուրախ ես մեզ մով, քոհ ես մեզ մով, և դեր այսուհետև այնպես մլլա մեր կյանքը, որ քեզի բադիվ բերե, փառք բերե, և դեր բդղափեր կյանքեր ունենալով ուրիշներուն օգտակար դառնանք, և հիմա դեր քու խաղաղությամբդ մեզ արձակես, Փառքի համար գխնդրեմ։ Ամեն։ Thank you.